Բլոգեր Մաշա ամենահայտնի Instagram-յան օգտատերերից է Հայաստանում։ Նրան շատ են քննարկում ու քննադատում։ Նա իր հարցազրույցներում կամ իր մասին խոսելիս հաճախ չի խոսում ընտանիքի մասին։ Անձնական հարաբերությունը նույնպես փորձում է գաղտնի պահել։ Բայց երեկ նա իր Instagram-յան էջի ստորի բաժնում հրապարակել է մայրիկի նկարն ու հոլովակ նրա մասնակցությամբ։ Բլոգերի մայրը Աստղիկ Ներսիսյանը խմբագիր է։ Նրա էջում գտանք նաև Մաշի լուսանկարները, որոնք նա դեռ չի հրապարակել։ Սիրով ձեզ ենք ներկայացնում դրանք։